Ֆորտունայի եթերում հատուկ թողարկմամբ իր աշխատանքն է շարունակում մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր ողբերգական վթար է տեղի ունեցել Լոռու մարզում, ժամը 14:10-ի սահմաններում Ալավերդի Ստեփանավան ավտոճանապարհին բախվել են Opel և Volkswagen Golf մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 2 մարդ տեղում մահացել են, մեկը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Ստեփանավանի բժշկական կենտրոն, իսկ 6 մարդ Ալավերդու բժշկական կենտրոն։ Դեպքի վայրը մեկնել նաև Ֆորտունայի հեռուստաընկերության նկարահանող խումբ, այժմ ուղիղ հեռախոսակապ ենք հաստատում Գոհար Մովսիսյանի հետ։ Գոհար, ինչ տեղեկություններ կարող ես հաղորդել այս պահին։ Որ վթարի հետևանքով 2 հոգի տեղում մահացել են, մեկը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է Ստեփանավանի բժշկական կենտրոն, 6 հոգի տեղափոխվել է Ալավերդու բժշկական կենտրոն։ 7 վիրավորներից 2-ը երեխաներ են, 5-ը մեծահասակ երեխաները համեմատաբար թեթև վնասվածքներ են ստացել։ Վիրավորներից մեկին ներկայում վիրահատում են, նրա մոտ առկա է ներքին արյունահոսություն։ Մյուսը ռեանոմոբիլով տեղափոխվում է այժմ մայրաքաղաք։ Եվս 2 վիրավորի համար Երևանից պատվիրվել է ռեանոմոբիլ։ Ալավերդու բժշկական կենտրոնում աշխատում են արտակարգ ռեժիմով, զոհերի և վիրավորների ինքնությունը դեռ պարզ չէ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են վարորդների, մահացածների և վիրավորների ինքնությունը։ Հավելեմ նաև, որ փաստի արդիվ հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 242-րդ հոդվածի 3-րդ մասի հատկանիշներով, այն է ճանապարհատրանսպորտային պատահար, որն անզգուշությամբ առաջացրել է 2 և ավելի մարդու մահ։ Շնորհակալություն, Գոհար, ես հիշեցնեմ, վթարի վայր է մեկնել Ֆորտունայի հեռուստաընկերության նկարահանող խումբը, մենք առաջիկայում կհեռարձակենք նաև կադրեր դեպքի վայրից, հեռախոսով հաղորդում էր Գոհար Մովսիսյանը։ Իմ գործընկերը զրուցել է նաև Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն Ստեփան Մոսինյանի հետ, այժմ հեռարձակում ենք հեռախոսազրույցից մի հատված։ Ներկապահին մեկը ներքին արյունահոսությամբ վիրահատման մեջ է գտնվում, մեկը թերապոխում է Երևանի բժշկական կենտրոն, Ալավերդու բժշկական կենտրոնի անձնակազմի կողմից, 2 ցանր հիվանդների կապակցությամբ ռեանոմոբիլները հրավիրվել Երևանից, 2 երեխա գտնվում է նորմալ վիճակում, նրանց կյանքին վտանգ չի սպառնում, մեկն էլ միջին ծանրությամբ ներքին արյունահոսության վերցրեցին վիրահատության, պարզվեց, որ փայծախի վնասում ունի, այսինքն հիմա փայծախը հեռացնում են, բայց զուգահեռում են նաև կյանքի կոտրվածքը։ Երեխաների մոտ լրիվ բարվոք վիճականների կապային արտաքին ճակատային մասին ունեն որոշակի փոքր քերծվածքներ, նրանք գտնվում են, կարելի ասել, լավ վիճակում, հսկողության տակ են հիմա, 7 տարեկան են։ Ընդհանուր կյանքի կենտրոնական նյարդային համակարգի կոտրվածքներ են։ Շարունակում ենք, ես տեղեկացնեմ, որ հեռախոսով տեղեկությունները փոխանցում Ալավերդու բժշկական կենտրոնի տնօրեն Ստեփան Մոսինյանը, այժմ բոլոր այն կադրերը, որոնք մինչ այժմ հնարավոր է եղել ձեռք բերել։ Ես հիշեցնեմ, որ վթարի վայր է մեկնել Ֆորտունայի Լոռու մարզային հեռուստաընկերության նկարահանող խումբը, մենք հատուկ թողարկումներով կհանդիպենք առաջիկայում, իսկ մոլորակի գլխավոր թողարկումը ֆուտբոլի հեռարձակմամբ պայմանավորված, եթերում կլինի 21:50-ին։ Այս պահին այսքանը։